Եթերում տեսլականն է, բարև ձեզ։ Ալիևը երեկ հայտարարեց, որ ադրբեջանցիները պետք է վերադառնան իրենց պատմական հայրենիք, նկատի ունենալով Հայաստանը։ Եթե մինչ այս դրա մասին խոսում էին միայն ադրբեջանցի падգամավորները, ապա հիմա արդեն գործի է անցել Բաքվի բռնապետը, ու դա ասում է բացեիբաց։ Խաղաղասեր Ալիևը հայտարարեց, որ Սևանա լիճ չկա, կա Գյոլչա լիճ։ Հայաստանը ադրբեջանցիների պատմական հայրենիքն է, հայերը բերված ժողովուրդ են։ Ինչ է սա, լկտի քարոզչություն, թե երկրի ղեկավարի բերանից հնչող նվաճողական հայտ ամբողջ Հայաստանի դեմ։ Իրականում ինչ է սպասվում մեզ, պատերազմ, թե նոր գաղութացում առանց կրակոցի։ Այս եւ այլ կարևոր հարցերի շուրջ այսօր խոսելու եմ քաղաքագետ Լիլի Դալաքյանի հետ, մնացեք, նա կարևոր ասելիքով է եկել։ Ալիևը անկեղծորեն չի ուզում գնալ խաղաղության։ Սա կոնկրետ Ալիևի կողմից հրահրվող պատերազմի նախերգանք է։ Ալիևը իհարկե իր մտքում չի հրաժարվել իր առավելապաշտական նկրտումներից։ Օգոստոսի 8-ից շատ տոտալ ձևով թմկահարվում էր, որ խաղաղությունը հասավ Հայաստան։ Հանուն անկեղծության պիտի նշել, որ ես դրան համակարծիք չեմ եղել առաջին օրվանից։ Ալիևը պարբերաբար շատ ներողություն ձեր տերմինով թքում է եւ նոյեմբերի փաստաթղթի վրա եւ օգոստոսի 8-ին, ինչ վերաբերում է Հայաստանի վրա հարձակմանը, ուղղությունները տարբեր կարող են լինել, ու ես առաջնային իհարկե Զանգեզուրի ուղղությամբ եմ մտածում, որտեղ իրենց Ալիևը երկակի խաղ է խաղում։ Միանշանակ Ալիևը կարծում է, որ քանի որ ինքը հաղթել է, այսպես ճակերտավոր, կարող է գնալ առաջ։ Այսինքն Ալիևին սանձել են։ Այսինքն Ալիևին սանձել են ժամանակավոր։ Ալիևը իր խոսքի մեջ կպարտվի, որովհետև նա սուտ է տարածում։ Կպարտվի, հա։ Իհարկե, եթե մենք ճիշտ հակադարձենք, դա ինձ ավելի է վախեցնում, որովհետև մենք գիտենք, որ Վլադիմիր Պուտինը ցարական Ռուսաստանի ասում էր, մենք քարտեզներ ունենք ու որևէ մեկը չի տեսել այդ քարտեզներում ինչ կա։ Այնպես չի, որ Հայաստանը տանկեր չունի, ես ուզում եմ հասկանալ, ինչու ենք մենք այդպես միանգամից սարսափում։ Պատերազմ չենք ուզում, բայց չենք էլ թողնի, որ մեզ ոչնչացնի։ Բարև ձեզ, Տիկին Դալաքյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ժամանակ հատկացրեցիք եւ եկաք։ Ես եմ շնորհակալ։ Տիկին Դալաքյան, կարևոր հարցերից ենք խոսելու։ Միանգամից հարցնեմ. Սևանա լիճ չկա, կա Գյոլչա լիճ։ Հայաստանը ադրբեջանցիների պատմական հայրենիքն է, հայերը բերված ժողովուրդ։ Ալիևը ինչ է ուզում ասել եւ ինչ նկարտումներ ունի։ Դե Ալիևը պարբերաբար հիշում է այդպես պատմությունը, ճակերտավոր, որովհետև եթե փաստերով խոսենք, դա ծիծաղելի է։ Ընդհանրապես մինչև 1813 եւ 28 թվականների Թուրքմենչայի պայմանագիրը ընդհանրապես խոսք չի եղել Ադրբեջան պետության մասին Գյուլիստանի նաեւ պայմանագրում։ Դա ռուս-պարսկական պատերազմից հետո հյուսիսային նահանգները, պատմությունը հիմա այսպես չմեկնաբանեմ, Ռուսաստանի մաս են դարձել, հետագայում դրա հիման վրա Ադրբեջան պետություն է ստեղծվել, որում Լենինը ունի իր մեծ ներդրումը, բայց դա եղել է Պարսկաստանի ատրպատական նահանգը, դրա մասին բոլորը գիտեն, որևէ միջազգային քարտեզում Ադրբեջան բառ դուք չեք տեսնի։ Լենինը իր ներդրումը ունի, Ստալինը իր ներդրումը ունի։ Այո, ի տարբերություն Հայաստանի, որը արդեն մեր թվարկությունից առաջ 6-րդ դարում Բաբելոնյան քարտեզներում, ուրեմն արդեն կա Հայաստան անվանումը, Ուրարտու եւ այլն։ Այսինքն պատմության հետ ընդհանրապես կապ չունի։ Պատմության հետ դա բնավ կապ չունի, ու մենք գիտենք իրականությունը որն է, ճշմարտությունը որն է, ու դրա մասին նաև Ալիևը գիտի։ Հերթական սադրիչ քայլ եւ հայտարարություն։ Մենք նաև տեղյակ ենք Ալիևի յուրաքանչյուր խոսք ուղիղ է, ըստ իրեն ազնիվ եւ կատարվում է, ինչը տեղի ունեցավ ոչ միայն Արցախի դեպքում, այլ Սյունիքի եւ Վարդենիսի, Ջերմուկի մնացյալի դեպքում։ Հիմա սա կոնկրետ Ալիևի կողմից հրահրվող պատերազմի նախերգանք է։ Ես մտածում եմ, որ նա փորձում է դժգոհություն առաջացնել Հայաստանում խաղաղության գործընթացի վերաբերյալ, մենք ձեզ հետ դրա մասին խոսել ենք։ Երկրորդը, միանշանակ Ալիևը իհարկե իր մտքում չի հրաժարվել իր առավելապաշտական նկրտումներից։ Այսինքն, այո, միջազգային ճշմարտակ նա խոսել ենք ձեզ հետ դրա մասին, գնաց օգոստոսի 8-ը ստորագրեց, բայց նա դեռ ունի այդ նպատակները։ Այսինքն Ադրբեջանը այսպես է մտածում, կլինի ճնշում, կփորձենք խաղաղություն խաղալ, չի լինի ճնշում, մեր նպատակները կիրականացնեն։ Եկեք չմոռանանք, որ Սևանա լիճը շատ կարևոր քաղցրահամ ուրեմն ջրի պաշարներ է պարունակում, իսկ աշխարհում մենք գիտենք, որ հետագա պատերազմները տեղի են ունենալու հենց ջրային ռեսուրսների համար, արդեն ոչ նավթային եւ էներգետիկ։ Բացի այդ, Ալիևը անընդհատ ուզում է հայ հասարակությանը պահել վախի մեջ, նույնիսկ եթե նա չկարողանա այս պահին հարձակվել, նա ցանկանում է, որպեսզի մեր ժողովուրդը բնականon կյանքով չկարողանա ապրել, անընդհատ ունենա վտանգ, որ Հայաստանում կարող է նորից սկսվել պատերազմ։ Իսկ կսկսվի թե ոչ, դա միջազգային իրավիճակից է կախված։ Ըստ ձեզ, այս արտահայտությունները երեկվա պատերազմ սկսվելու առիթ են Ալիևի համար։
Ոչ, որովհետև պատերազմը Ալիևը ինքնուրույն չի կարող սկսել։ Դա կախված է տարածաշրջանային գերտերությունների եւ միջազգային իրավիճակի հետ, թե չէ Արեգ ջան, վաղուց կսկսվեր այդ պատերազմը։ Վստահ եք։ Վստահ եմ, որովհետև Հայաստանում էլ Նիկոլ Փաշինյանը ինքը, եկեք իշխանություններին արդեն հղում անենք, ասում էր, որ պատերազմը Ալեն Սիմոնյանը կանգնեցվել է ԱՄՆ-ի ջանքերով, Ադրբեջանի ջերմուկի ուղղությամբ։ Այսինքն Ալիևին սանձել են։ Այսինքն Ալիևին սանձել են ժամանակավոր իմ կարծիքով։ Տեսեք, Տիկին Դալյակյան, փաստորեն այն պահին, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, թե խաղաղությունն արդեն հաստատվել է, Ալիևը ձևակերպում է նոր պահանջներ Հայաստանի նկատմամբ։ Սա ինչ է։ Գիտեք, ոչ թե պահանջ է, այնտեղ իբրև թե բարի ասում ենք մեքենաներով ենք վերադառնալու, ոչ թե տանկերով։ Նա սադրում է, նա ոչ թե ասել է Սևանը տվեք մեզ, այլ էքսկուրս է անում պատմական, ասում է դա ադրբեջանական անվանում ունի, դա Հայաստանին չի պատկանում, բայց չի ասում մենք ուզում ենք դա վերցնել, որովհետև օգոստոսի 8-ից հետո ԱՄՆ-ում դա ճիշտ չի ընկալվի, բայց դա չի նշանակում, որ իր մտքում նա դա չի մտածում։ Որովհետև եթե դու ինչ-որ մի բան ասում ես, դա պիտի ունենա իր հետևանքները։ Կարող է չկարողանաս իրականացնել, բայց այդպիսի նպատակներ ունես։ Ինչու ես դու հիմա դրա մասին խոսում, եթե մենք խաղաղություն ենք հաստատել։ Եթե այլևս դուք ասում եք, որ տարածքային պահանջներ չունեք, այդպիսի գրգռիչ հայ հասարակության հանդեպ հայտարարություն անելը ինչով է պայմանավորված։ Ալիևը ուզում է, որպեսզի անընդհատ այդ նյարդը պահի հայ հասարակության մեջ եւ մշտապես լարված պահի մեզ։ Էլ չասած կրկնեմ, որ եթե հնարավորություն եւ առիթ լինի, նա կանցնի գործի արդեն։ Ալիևը կարող է անցնել գործի։ Եթե 2020 թվականի առիթը լինի, միջազգային իրավիճակը խառը լինի, գլխավոր գերտերությունները զբաղված լինեն իրենց ներքին գործերով, ունենալով նաև ինչ-որ աջակցություն, այո, Զանգեզուրի ուղղությամբ, ես կարճատև դա պատերազմ լայնածավալ չեմ համարում, ինչ-որ բլիցկրիգ։ Այսինքն միջանցքը վերցնի ու վերջ։ Այսինքն դեռ, ես չեմ կարծում դրանից հետո գիտեք միջազգային իրավունքում մինչև Երևան հասնելը իհարկե դժվար կլինի, այստեղ խնդիրը այն է, որ կան երկրներ, որոնք կպաշտպանեն իրեն այդ հարցում, որովհետև իրենք էլ անթակույց ուզում են վերահսկել Զանգեզուրի այսպես կոչված միջանցքը։ Տեսեք, Տիկին Դալյակյան, Ալիևը, որ ասում է գյոյչա, դա պահանջատիրություն չի։ Երբ մենք ասում ենք Արարատ, սա պահանջատիրություն է։ Խնդրում եմ, այսպես ասած, որպես քաղաքագետ մերկացրեք այս դիլեման։ Ինչու է այդպես։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս։ Այսա հենց վերաբերում է իշխանություններին։ Եթե մենք ասում ենք, որ դա տարածքային պահանջ է, դա սիմվոլ չի կարող լինել, չնայած Թուրքիան իր դրոշի վրա լուսինն է, օրինակ, չէ՞։ Այնինչ պատկանել է մեզ։ Նկարում։ Այո, եթե սա համարվում է, որ մենք դրանով տարածքային պահանջ ենք ներկայացնում, ուրեմն այո, ըստ ձեր տրամաբանության, եւ դա ճիշտ է այդ տրամաբանությունը, անընդհատ խոսել քարտեզների, մի հատ ապացույցան ներկայացնում, դա ընկալվում է որպես պահանջ։ Իդեպ, էլի հղում անենք իշխանություններին, որ չասեն մենք ուղակի օդից խոսում ենք, Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Ադրբեջանի այսօրվա սահմանադրության մեջ հղում կա առաջին հանրապետության հռչակագրին Ադրբեջանի, որը տարածքային պահանջներ է պարունակում Հայաստանի տարածքի հանդեպ եւ դա անանում են արևմտյան Ադրբեջան։ Այսինքն ես այսպես ուղակի հայտարարություն չեմ անում, դա իշխանություններն էլ էին հայտարարում։ Այսինքն սա ինչի մասին է, Տիկին Դալյակյան։ Այսինքն սա նրա մասին է, որ Ալիևը անկեղծորեն չի ուզում գնալ խաղաղության, Ալիևը կարծում է, որ քանի որ ինքը հաղթել է այսպես ճակերտավոր, կարող է գնալ առաջ։ Եվ միայն արևմտյան որոշ երկրների ճնշումների պատճառով, որոնք իհարկե իրենց շահերից ելնելով են այդ ճնշումը իրականացնում, այստեղ միայն մեր շահերի մասին չի խոսքը, նա դեռ սպասում է։ Կա նաև տարածված տեսակետ, որ կա տպավորություն այնպիսին, որ Վաշինգտոնում տեղի ունեցած գործընթացը ոչ թե հակամարտության կարգավորման փորձ էր, այլ նախընտրական դադար Փաշինյանի համար։ Դա նախընտրական է նաև Տրամպի համար։ Ինքը անդադ ասում է, որ խաղաղություն է հաստատել, իսկ մի քանի ամսից 2026 թվականի աշնանը նա ընտրությունների է գնալու միջանկյալ։ Եվ սա կարևոր է, անընդհատ նա պիտի խոսի, որ 9 տեղ հաստատել է խաղաղություն։ Գիտեք, նա անընդհատ դա կրկնում է։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանին, Ալիևը այս հայտարարությամբ իդեպ վնասում է Նիկոլ Փաշինյանին։ Այստեղ որ ընդդիմությունն ասում է, որ Ալիևին ձեռնտու է, որ Փաշինյանը վերընտրվի։ Հիմա հարց է առաջանում, ինչու է Ալիևը նախ ընտրություններից առաջ է Նիկոլ Փաշինյանի գլխավոր լոզունգը խաղաղության հաստատումն է, ըստ էության քարեր նետում նրա ուղղությամբ։ Համակարծիք եք, որ այսպես ասած խաղաղության փուչիկը պայթեց։
Ես առաջի օրվանից թերահավատ եմ եղել, որ սա խաղաղություն է։ Նշել եմ, որ սա խաղաղություն Տիկին Դալաքյան խաղաղության փուչիկը պայթեց։ Ոչ, ես այդպիսի հայտարարություններ միանշանակ չեմ կարող անել, որովհետև խաղաղություն չի էլ եղել, որ փուչիկը պայթի կամ չպայթի։ Եղել է գործընթաց, որը Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը անվանում են խաղաղություն, ինչը ես ասում եմ, որ խաղաղություն չի։ Օգոստոսի 8-ից շատ տոտալ ձևով թմկահարվում էր, որ խաղաղությունը հասավ Հայաստան։ Հանուն անկեղծության պիտի նշել, որ ես դրան համակարծիք չեմ եղել առաջին օրվանից։ Այսինքն օգոստոսի 8-ից հետո ինչ կատարվեց, որ Ալիևը նման հոխորտանքով հանդես եկավ։ Նա, այսպես ասած, թքեց օգոստոսի 8-ի փաստաթղթի վրա։ Ոչ, Ալիևը պարբերաբար շատ ներողություն ձեր տերմինոլոգիայով թքում է եւ նոյեմբերի 9-ի փաստաթղթի վրա եւ օգոստոսի 8-ի Ալիևը ոչ մի կենտրոնին չի վստահում, քանի որ չի հասկանում, թե ով է միջազգային ասպարեզում լինելու առաջատարը։ Մենք խոսել ենք ձեզ այդ կարևորը տեսնել Ռուսաստան ԱՄՆ հակամարտության մեջ, ով է իր վերջնական խոսքը ասելու։ Քանի որ Ալիևը տեսնում է, որ Տրամպը մի բան է ասում եւ հետեւողական չի լինում, նա փորձում է ունենալ նաեւ Ռուսաստանի կամ նոյեմբերի 9-ի տարբերակը։ Եթե պարզի, որ Տրամպը հետևողական է Վլադիմիր Պուտինի ուղղությամբ, ես չեմ զարմանա, որ Ալիևը նորից սրի հարաբերությունները Պուտինի հետ եւ ելի գնա Վաշինգտոն։ Սա կախված է Տրամփ-Պուտին հարաբերություններից։ Ալիևն ասում է կվերադառնանք ոչ թե տանկերով, այլ մեքենաներով։ Խոսքը խաղաղության մասին չէ, միևնույն է, այդպես է, կարծում նաև այլ ներթափանցման ձևերի մասին է։ Դե եթե այդպես է ասում, ուրեմն էլի նկատի ունի, որ տանկերով էլ կարող են գնալ։ Իդեպ այնպես չի, որ Հայաստանը տանկեր չունի, ես ուզում եմ հասկանալ, ինչու ենք մենք այդպես միանգամից սարսափում, երբ մենք ջերմուկում հակահարձակում իրականացրեցինք, մենք հաջողության հասանք, իսկ ով այստեղ հերիք է, հա, կերակրել, որ Հայաստանը չի կարող կռվել։ Հաջողության հասանք ո՞ր մասով, որ հիմա թշնամի նստած է ջերմուկում։ Նստած է ջերմուկում, բայց նրա նպատակը ջերմուկը չէր միայն։ Մենք կարողացանք հակահարձակման անցնելով, իհարկե կորուստներ ունենալով, բայց հարձակումը կորուստ է ունենում, կանգնեցնել նրանց։ Իրենք այդտեղ միայն դա չէին ուզում, Արեգ ջան վերցնել այդ հատվածը։ Դե ինչ խոսք, ուզում էին առաջխաղացում ապահովել։ Իհարկե, եւ Հայաստանը միշտ էլ ես մեր ուժերի վրա թերահավատ չեմ, մասնավորապես նշվում է, որ զենքեր են գնում, ով է ասել, որ Ալիևը հենց մեզ վախացնի, մենք պիտի վախենանք։ Մենք պատերազմ չենք ուզում, բայց չենք էլ թողնի, որ մեզ ոչնչած։ Ինչու պետական բարձր մակարդակով չի հակադարձվում Ալիևին, քանի որ օգոստոսի 8-ին, այսպես ասած, տեղի է ունեցել խաղաղության առաջին քայլերին հասնող մի փաստաթուղթ, որտեղ երկու կողմերը եռակողմ հանդիպման ժամանակ Վաշինգտոնում պայմանավորել են, որ խաղաղություն։ Հիմա Ալիևը ընդամենը 2.5-3 ամիս հետո սուվերեն երկրի նկատմամբ նկարտումներ ունի։ Գիտեք, եկեք քաղաքագիտորեն վերլուծենք, որ հիմա ասես կասեն դա պահանջ չի, այնտեղ պահանջ չկա։ Պուտինն էլ Ուկրաինայի պատմությունն ամեն օր քննարկում, ասում է, որ երկիր չի եղել։ Սա պահանջ չի, նա չի ասում վերադարձեք ինձ Սևանը, բայց պահանջ է այնքանով, որ Ալիևը Ստեփանակերտին ասում էր Խանքենդի։ Ստեփանակերտը նա վերադարձել է, ինչպես ասել է, դու գինը Ռուսաստանի աջակցությամբ։ Ես միայն իր բառերով չեմ ելնում։ Բայց ինչու է նա ցավոք։ Նա սկզբում ադրբեջանական, թուրքական, չգիտեմ, թաթար-մողոլական անուններ է տալիս, հետո անցնում հարձակման։ Նույն պլանն է կրկնվելու։ Տեսեք, ինչու է նա հղում անում ռուսական քարտեզների։ Սովետական, այո։ Դա ինձ ավելի է վախեցնում, որովհետև մենք գիտենք, որ Վլադիմիր Պուտինը ցարական Ռուսաստանի ասում էր, մենք քարտեզներ ունենք ու որևէ մեկը չի տեսել այդ քարտեզներում ինչ կա։ Այո, հնարավոր է իրենք իրար հետ են այստեղ գործում։ Մեկ։ Երկրորդը, այո, Հայաստանը շտաբի գաղտնի քարտեզների մասին է։ Ինքը ասում է ցարական, Պուտինը ասում է շտաբի, մենք չգիտենք, ոչ ենք վստահում, բայց այո, պիտի պատասխան լինի։ Ուղղակի իմ տեսակետը ես կրկնեմ, Նիկոլ Փաշինյանը չպիտի պատասխանի, որտեղ Ալիևի նպատակը հենց դա է, սադրել, որպեսզի մենք անընդհատ մտնենք այդ պատասխանների մեջ։ Ասեք իր մամուլի խոսնակը, ինչպես մենք այստեղ խոսեցինք, պիտի նշի, որ սա տարածքային պահանջ է, թե ոչ, հարց է դրա տալիս։ Երկրորդը պիտի փաստը ներկայացնի, որ այդպիսի բան գոյություն չունի եւ հակառակը ցույց տա, որ դուք այդ իրավիճակում պարտվող եք լինելու, եթե նայենք քարտեզներին, դուք Իրանի հատված պիտի լինեք։ Սա պիտի լինի շատ նուրբ եւ դիվանագիտորեն, բայց ոչ Փաշինյանի։ Ալիևը իր խոսքի մեջ կպարտվի, որովհետեւ նա սուտ է տարածում։ Կպարտվի, հա։ Իհարկե, եթե մենք ճիշտ հակադարձենք դիվանագիտորեն առանց սադրելու, իհարկե կպարտվի։ Բայց Ալեն Սիմոնյանի պատասխանը ինձ ընդհանրապես դուր չեկավ, դա ի՞նչ է նշանակում։ Բացատրում էր, որ այնտեղ գրված է մեքենա, ոչ թե տանկ։ Բայց պարզ է, չէ՞, նա ինչ նկատի ունի։ Եվ նաև ներկայացրեց, որ դա արվում է ներքին լսարանի համար։ Ներքին լսարանի համար Ալիևը ոչինչ չունի անելու։ Ներքին լսարանի հետ նա հաշվի չի նստում, այնտեղ ընտրություններ չեն կատարվում, որ իր համար դա կարևոր լինի։ Դա մեր ներքին լսարանի համար է։
Կա նաև կարծիք, որ Ադրբեջանը ռազմականացնում է օկուպացված Արցախի տարածքը Հայաստանի վրա հարձակվելու համար, այսինքն Արցախը սարքում է պլացդարմ Հայաստանի վրա հարձակվելու համար, քանի որ Արցախում արդեն գրեթե 5-րդ օդանավակայանն է բացվում, զենք զինամթերք, զորավարժություններ, ռազմական տեխնիկա Իսրայելից եւ այլ երկրներից Շատ վերջում հետարքիր երկրի անուն տվեցիք, ես կարծում դա Իրանին դեմել է ուղված, որովհետև խոսում էին, որ Արցախից է եղել որոշ հարվածներ Իրանի ուղղությամբ Իսրայելի կողմից, սա Իրանին ես հասկանում չի անհանգստացնում, այդ որ շատ հաճախ ասում են Իրանն է մեր դաշնակիցը, կասկածի տակ ասա դնում ինձ, ուրեմն Իրանը չի կարողանում պատասխանել, համենայն դեպս ասում էին սիոնիստական ռեժիմի լրտեսները, բայց Ադրբեջանի անունը չկա։ Շատ ջերմագին ողջագուրվում է Իրանի նախագահ Ալիևի հետ։ Այաթոլլան հատկապես հոգևոր վերնախավը, որ ավելի պահպանողական է, սա ցույց է տալիս, որ Իրանի վրա հույս դնել, իհարկե ոչ մեկի վրա չի կարելի, բայց այդ շրջանակները, որ ասում են մեր դաշնակիցը Իրանն է, սա ինչու Իրանը չի պատասխանում թույլ է թե ոչ, դա էլ թողնում ենք այլ հարցի։ Ինչ վերաբերում է Հայաստանի վրա հարձակմանը, ուղղությունները տարբեր կարող են լինել, ես առաջնային իհարկե Զանգեզուրի ուղղությամբ եմ մտածում, որտեղ իրենց օգնության կարող են հասնել Միչանսկի համար պայքարողները, բայց նաև ես ձեզ ասեմ, դրանք ովքեր են։ Նոյեմբերի 9 գրողները Վլադիմիր Պուտինի ղեկավարությամբ, որը երբեք չի թաքցրել, որ ինքն է գրել նոյեմբերի 9-ի տեքստը։ Բայց ինչպես հասկանում ենք, վերջին շրջանում բավականին լարվել են Ալիև-Պուտին հարաբերությունները։ Արդեն իրենք շատ լավ հարաբերությունն են, դա մի այսպես հատված էր, բայց նույնիսկ հեղաշրջման պլանն են բացահայտում Պուտինը, որը ուղղված էր Ալիևի դեմ, գիտեք, աշխատակազմի ղեկավարի, իրենք երբևիցե զառամյալ ծերունն են։ Իրենք երբևիցե իրար դեմ չեն լինի, եթե կա արևմուտքի ներկայություն, եթե արևմուտք չունի, իրենք կպայքարեն, բայց եթե կա արևմուտքի վտանգը ներկայություն տարածաշրջանում, իրենք միասնական են եւ միշտ դրա մասին խոսել են 3+3 հարթակի։ Եվ մի բան էլ ասեմ, Ալիևը ուզում է ավարտել Արցախի հարցը սրանով, այդ ինչու է այդպես արագ գյուղեր կառուցում, օդանավականներ, որպեսզի փաստացի իրավիճակի հետ հաշվի նստի միջազգային հանրությունը, որ արդեն կա Արցախ Լեռնային Ղարաբաղ, որտեղ Ադրբեջանը նույնիսկ բերելու է բնակեցնի, ես արդեն վստահ եմ Ադրբեջանի տարբերություն Հայաստանի նախկին իշխանությունների, որոնք չլուծեցին այդ հարցը, որոնք այդ տարածքներում ոչինչ չկառուցեցին, մտածելով որ մի օր տալու են, Ալիևը արդեն այնպես իրավիճակ է ստեղծվել, որ դա Ադրբեջանն է, բնակեցվում է, վերակառուցումներ են ընթանում, սա նաև ազդակ է միջազգային հանրությանը, որ ավարտվել է այդ հարցը։ Հայաստանը այսօր քրիտիկական վտանգի տակ է։ 2026 թվականին իմ կարծիքով առավել քրիտիկական է կախված ընտրությունների հետ ԱՄՆ-ում եւ Տրամպի շեղվելու հետ օգոստոսի 8-ի համաձայնագրից իր ներքին հարցերը։ Հիմա մենք ինչու չենք զանգում Թրամփին, քանի որ Թրամփի WhatsApp-ի համարը կարծում եմ որ ունենք։ Ինչու չենք զանգում ու ասում, որ Ալիևը հողորտացել է եւ Հայաստանին պատկանող պատմական գեղամածովը Սևանա լիճը անվանում է ադրբեջանական անվանումով։ Ինչու չենք ասում։ Տրամպը հիմա այնքան խնդիրներ ունի, որ նույնիսկ կարող է դրա նշանակություն չդարձնել։ Նա Պաղեստինում խաղաղություն հաստատեց Գազայում, բայց անընդհատ հրադադարը խախտվում է Ուկրաինայում, չի կարող այդ հարցը լուծի, Իրանի հետ հարաբերությունները նույնիսկ լարվում են, Վենեսուելա, այսինքն Տրամփին զանգարել ասել, որ Ալիևը Սևանը ուրիշ անունով է կոչում, սա իհարկե ճիշտ չի, բայց այն, որ մենք պիտի դիվանագիտորեն խողովակներին պետքարտուղարությանը ցույց տանք, որ Ալիևը շարունակում է, խոսքը Տրամփին չի վերաբերում, ԱՄՆ նախագահային այդպիսի հարցերով Մակրոնին ինչ չեն զանգում։ Մակրոնն էլ է զբաղված իր կառավարության խնդիրներով։ Չէ, տեսեք, պետք չի աղմուկ անել նախագահների մակարդակով։ Իրենք այդքան կարևոր չի, ես ասում։ Բայց նախագահի մակարդակով է հայտարարությունը։ Հայտարարությունը նախագահի մակարդակով Ալիևը դուրս չի եկել հայտարարությունից։ Ես բացատրեցի, խնդիրը տերմինոլոգիան է։ Ուղղակի ասել, որ մենք պատմության ժամանակ էպսի քարտեզ է եղել, մենք չենք կարող դրա համար իրենց դատի տալ, բայց մենք կարող ենք հակադարձել, որ դա կեղծ է, այդպիսի քարտեզ չկա, եւ երկրորդը ձեր քայլերը վնասում են խաղաղության գործընթացին։ Ասում է հայ ժողովուրդ գոյություն չունի, բնակեցված են։ Դրան ինչ կասեք։ Ես կասեմ, որ այսպեսի մարազմատիկ հայտարարությունների հետ կռիվ տալը անիմաստ։ Հայերը բերված ժողովուրդ են։
Դե Ալթայում էլ նշվեց որոշակի պատասխան։ Իրենք էլ դա իդեպ Ռուսաստանի կողմներ այդ քարնետված, Ռուսաստանի տարածքների հանդեպ կարող են։ Տեսեք, խաղ է գնում, նյարդերն են ստուգում, բայց ես կոչ եմ անում չմտնել Ալիևի այդ խաղի մեջ։ Պետք չի, մի անգամ կարելի է հերքել, ասել, որ առաջին էսի բան չկա, եւ երկրորդը ձեր քայլերը վնասում են խաղաղությանը, եւ մեր աշխատանքը պիտի լինի ոչ թե Ալիևին միայն պատասխանելը։ Կրկնեմ, պետք քարտուղարությանը եւ Եվրամիությանը ուղարկել էս նրա խոսքերը եւ ասել, տեսեք, նա էլի ինչ որ նկարտումներ ունի։ Մենք պետք է ավելի գաղտնի խորամանկ աշխատենք, ոչ թե նա այնտեղից մի բան ասի, մենք այստեղից պատասխանենք ու մեր ամբողջ լրատվական դաշտը լցնենք դրանով։ Ցավը այն է, որ օգոստոսի 8-ի փաստաթղթի նախաձեռնագրումից անմիջապես հետո Ալիևը Սյունիքով անցնող ճանապարհը անվանեց միջանցք։ Հայ հասարակությանը հիվանդ, իսկ այսօր անցավ Սևանին, հայ ժողովուրդը բերված ժողովուրդ է եւ կոնկրետ Հայաստանի տարածքի նկատմամբ նկարտումներ, պահանջներ կոնկրետ։ Այդ թելը ձգվում է։ Տեսեք, ես նույնիսկ ուզում եմ հոգեբանորեն մի հատ վերաբերել Ալիևին, իսկ ինչու է նա հիմա այդպես հայտարարություններ։ Նա գող չի։ Գոչ օգոստոսի 8-ից, որովհետեւ դժգոհ է Ալիևը։ Իհարկե դժգոհ է, որովհետեւ այդտեղ միջանցք չկա, մենք չենք տեսել միջանցք, դեռ չենք տեսել հայ-ամերիկյան համաձայնագիրը, որովհետեւ նրա նպատակը կտրել Սյունիքը, ուրեմն Իրանից չի կարող այդտեղ կատարվել, որովհետեւ նա չէր ուզի, որ այստեղ լիներ ամերիկյան ներկայություն։ Դրա համար նա չի կարող դա Տրամպին ասել, Տրամպին չի կարելի մերժել։ Բայց ամեն ինչ անում է, որ դժգոհություն առաջացնի հայ հասարակության ներսում գործընթացի վեբեր գումարած Պուտինին ազդակ է ուղարկում, որ ես միայն Վաշինգտոնի հետ չեմ, ձեզ հետ եմ դեռ աշխատում, եւ երրորդը իր մտքում ես վստահ եմ, նա երբեք խաղաղության չի ձգտի, որովհետեւ եթե տարիներ շարունակ մարդը ռևանշիզմով է տառապում, նա չի կարող մեկ օրում կամ մեկ տարում դառնալ խաղաղասեր։ Ալիևը երկակի խաղ է խաղում։ Միանշանակ դրա համար Միջանցք, Սևան, այդ արտահայտությունները երկակի խաղի վերջը ինչ է լինում սովորաբար։ Այ դա շատ հետաքրքիր է, եթե իր Բայց դուք հեռատես քաղաքագետ եք։ Տեսեք, ես այդպես չի խաղա իր նման, որովհետև վստահություն չես ունենում որևէ մեկի մոտ։ Խոսքը դիվերսիֆիկացիայի մասին չի, որ մենք ասում ենք պետք է դիվերսիֆիկացնել։ Խոսքը անընդհատ խորամանկելու եւ բոլոր կողմերին խաբելու փորձի մեջ է։ Եթե դու մի անգամ Պուտինի խաբում ես, գնում ես Վաշինգտոն, հիմա էլ Վաշինգտոնին ուզում խաբել, գնաս Մոսկվա, այս երկու աշխարհական կենտրոնների արանքում մնալը այդքան էլ անվտանգ։ Հարցը չենց դրա մասին է։ Ինչ ավարտ է լինելու դա։ Ինչպես է հանգուցալուծվելու Ալիևի այս երկակի խաղը։ Նա չի կարող լինել անկախ, սա մեկ, նա ուզում է լինել անկախ, բայց Արցախի հարցը մնալու է մահակ Ռուսաստանի կողմից, երկրորդը արևմուտքը, եթե մենք ճիշտ աշխատենք, հասկանալու է, որ Ալիևը էլի Պուտինի դաշնակիցն է եւ սա ընդհանրապես խաղ էր։ Իսկ դե դա ինչով կավարտվի, Արեգ ջան, մենք պայծառատես չենք, մենք չենք կարող ասել ինչ կլինի, բայց դուք հեռատես քաղաքագետ եք։ Հեռատեսությունը պայծառատեսություն չի, բայց ես ձեզ ասեմ, ելնելով քաղաքագիտության Չէ, սովորաբար ինչ է ստացվում առհասարակ։ Դրա մասին եմ խոսում։ Երկկողմ այդ դիվանագիտական խաղերը։ Դա շատ վատ է ավարտվում, որտեղ բոլորը քեզ արդեն պահանջատեր են։ Օրինակ հիմա Իսրայելը Թուրքիան լարվել են, չէ՞, իրար հետ հարաբերությունները։ Ամեն մեկը Ադրբեջանին միանշանակ դա չի կարող իրական չլինել, որտեղ կա Համաս, Թուրքիան ուզում է Իսրայելի տարածքում զորք ունենալ։ Ասում են Թուրքիայի ամբողջ վերնախավը հрьяաներ են։ Դա Ռուսաստանի վերնախավն է, Մեդվեդևը Իսրայելի քաղաքացիություն գնաց ստացավ, չէ, դրա մասին չենք խոսում։ ԱՄՆ-ում էլ են հрьяաներ Փեսայից սկսած։ Ուկրաինայում էլ են հрьяաներ։ Այո, եւ ես ասեմ, հрьяաները շատ նաեւ բարեկամական են եղել Հայաստանի հետ, նույն ցեղասպանության տարիներին դեսպան Մորգենթաուին հիշում եք, հիմա մենք հрьяաների սիոնիզմի դեմ չենք խոսում այստեղ կամ հрьяաների, այստեղ խնդիրը ո՞րն է, մենք անտիսեմիտ չենք, հակասեմիտ։ Չխոսքը նրա մասին է, որ ասացիք Թուրքիա-Իսրայել հարաբերությունները։ Այո, որովհետեւ Թուրքիան մենք տեսնում ենք, ուզում է զորք ունենալ Պաղեստինում, Իսրայելը դրան դեմ է, դա խաղ չի կարող լինել։ Կա Համաս եւ կա Իսրայել։ Թուրքիան մշտապես ուզում է Իսրայելի վրա ունենալ լծակ, դա Համասն է, այսինքն սա խաղ չի։ Չի կարող Թուրքիային ճնշել Իսրայելը Ադրբեջանի միջոցով։ Ոչ, իհարկե ոչ, հակառակը Թուրքիան կարող է Ադրբեջանին եւ Իսրայելն էլ Ադրբեջանին արդեն կողմնորոշվելու այսպես մեսեջ ուղարկել, երբ որ ժամանակը գա, սա մեկ։ Երկրորդը, մենք գիտենք, որ Պուտինը Ադրբեջանի վրա ունի մեծ լծակներ, Արցախի հարցը, ներկալանային, այդ որ ասեց հեղաշրջում են ուզում անել քո դեմ, դա ազդակ էր, որ կարող է մի օր էլ մենք աջակցենք
քեզ խելոք պահիր։ Այդպես չի էլի, որ Ալիևը տենց Պուտինի դեմ էր։ Հիմա շատ լավ սիրում է արդեն Վլադիմիր Պուտինին։ Մյուս կողմից կա Արևմուտքի բանաձևերը Արցախի վերադարձի վերաբերյալ։ Արևմուտքում ինքը ժողովրդավարական լիդեր չի եւ մշտապես ընկալվել է որպես Ռուսաստանի բարեկամ, այսինքն Ալիևը ինքը լավ վիճակում չի եւ այդ լավ վիճակից չի, որ նա անընդհատ այսպիսի հայտարարություններ է անում։ Վստահ լիդերը ինքը այսպիսի խորամանկ խաղերի չի գնա։ Կկարողանաս հարձակվել, հարձակվի, ոչ թե դրա մասին անընդհատ 4 տարի կգրես կամ 6 տարի կվախեցնես, բայց որևէ քայլ չես անի, որովհետեւ դու ինքնուրույն չես կարող այդ քայլը անել առանց համաձայնության։ Իսրայել-Թուրքիա հարաբերությունները լավ վիճակում չեն, լավ գիտենք նաև, որ Իսրայելը լայն լծակներ ու հզոր լծակներ ունի Ադրբեջանում։ Կարող է Ադրբեջանը Էրդողանի դրդմամբ, հրահանգով, այսպես ասած, վատ վիճակի մեջ գցել Իսրայելին։ Այն խոստացվածը, այն իրականացվածը, որ Իսրայելն անում է օկուպացված Արցախում զենք զինամթերքի տրամադրումը Ադրբեջանին, որը պլազդարմ էր հանդիսանալու Իրանի համար։ Կարող է Ադրբեջանը Իսրայելի բոլոր հույսերը ու տարիների երազանքը մեկ հարվածով Թուրքիայի խորհրդով ջարդել։ Ոչ, Իսրայելը լայն ներկայություն ունի էլիտայում ադրբեջանական, երկրորդը Իսրայելը, ինչպես դուք նշեցիք, զենքեր է մատակարարում եւ մատակարարել Ադրբեջանին, էներգետիկ լուրջ համագործակցություն ունեն։ Հիշում եք, Ալիևը ուզում էր Նետանյահուի եւ Էրդողանի հանդիպումը Ադրբեջանում անցկացնել, չեղավ։ Այսինքն այվը հասկանում է, որ այս երկուսին պետք է արագ բարիշացնել, կներեք ոչ քաղաքագիտական տերմինի համար։ Հաշտեցնել։ Իսրայելը չի կարող, Ադրբեջանը ներողություն չի կարող այդպիսի քայլի գնալ։ Ինչու՞։ Ալիևը երբեք մեկ կետից չի ուզում կախված լինել։ Այդ դեպքում նա արդեն Թուրքիայի այսպես պրոքսի գործիքը կդառնա։ Իսկ հիմա նա խաղում է Թուրքիայի, Ռուսաստանի, Իսրայելի, ինչպես նաև Արևմուտքի երբեմն հետ։ Եթե նա կորցնում է Իսրայելը, այստեղ արդեն Թուրքիան առավել մեծ ազդեցություն է սկսում ձեռք բերել Ադրբեջանի վրա, ինչը Ալիևը չի ուզում, որովհետև նա ուզում է մշտապես մանևրելու տեղ ունենալ։ Ստացվում է, որ Ալիևը խաղում է 4 լարի վրա. Ռուսաստան, Ամերիկա, Թուրքիա եւ Իսրայել։ Հիմնականը արդեն Թուրքիան եւ Իսրայելն են, որովհետև նրանք առավել սերտ դաշնակից են։ Ռուսաստանը այդպես ուլիսներից է օգնում, իսկ Արևմուտքը նրա դաշնակիցը չէ։ Ուղղակի նա Արևմուտքին ժեստեր է անում Հայաստանի հետ հանդիպում է, Արևմուտքը իրեն դրական է վերաբերում, բայց երբ տեսնեն, որ դա ընդհանրապես ժեստ է, վերաբերումը կփոխվի։ Իսկ հնարավոր է Իսրայել-Թուրքիա հնարավոր բախման ժամանակ Ալիևը մեծ կորուստներ ունենա։ Ոչ, ռազմական բախում ես չեմ կանխատեսում։ Ռազմական չէ, հարաբերությունների։ Եթե իրեն կողմնորոշվելու արդեն վերջնական կոչ անեն, այո, նա պիտի կողմնորոշվի, բայց դա կախված է լինել եւ տնտեսական ինչ-որ քայլերի հետ եւ պիտի չմոռանանք Ամերիկայի դերը։ Ամերիկան մշտապես Իսրայելին եւ Թուրքիային փորձում է այսպես սառեցնել իրենց այդ բոցկլտող հարաբերությունները, բայց եթե Տրամպը ներքաղաքական հարցերով զբաղվի եւ Թուրքիան Համասին փորձի աջակցել, այ հետաքրքիր է Իսրայելը ինչպես կարձագանքի դրան։ Միթե հնարավոր եք տեսնում, որ Ալիևի հետևյալ արտահայտությունը, որ Սևանալիս չկա գյուղ չէ, հայերը բերված ժողովուրդ են, այդ բոլոր հայտարարությունների հետևում կանգնած է Վլադիմիր Պուտինը։ Այդպիսի տեսակետ կա։ Այնպես չի, գիտեք, պարզ որ Վլադիմիր Պուտինը Ալիևին ասում է այսպիսի բան ասա։ Իրենք երկուսով եւ հանդիպել են։ Իրենց խոսակցության ժամանակ նշել են, որ գող չեն երկուսն էլ Վաշինգտոնյան համաձայնագիրը եւ մտածել են ինչ անեն, որպեսզի այդ համաձայնագիրը տորպեդահարվի։ Դժգոհությունը առաջինն է, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը չկարողանա ժողովրդին ցույց տալ, որ դա խաղաղություն է։ Սա շատ հետաքրքիր է, այսինքն Փաշինյանի դիրքերի սա թուլացում է, ես կասեի, ընդդիմությունը, որ ասում է Ալիևը ուզում է, որ ինքը վերընտրվի, եկեք հակառակ տեսանկյունից նայենք։ Բա որ ուզում է ինչու է այսպիսի հայտարարություններ անում։ Գումարած դա Ռուսաստանն էլ ուզում է ցույց տալ, որ ԱՄՆ-ի միջնորդությամբ խաղաղություն չի կարող լինել։ Դուք պետք է վերադառնաք Մոսկվայի արդեն հարթակալ հարց է, որ Մոսկվայում չի կարող լինել իմ կարծիքով, բայց Ռուսաստանը այս մեսիջն ունի, Ալիևը մյուս։ Ոստի Հայաստանի թիկունքում ինչ դավեր են նյութվում։ Ես կարծում եմ հիմա Ռուսաստանը շատ զբաղված է հատկապես այդ Պոկրովսկի գրավման հետ կապված, դեռ իրենք որևէ լուրջ քայլեր չեն մտածում, բայց որ պահին Ռուսաստանը կարողանա շունչ քաշի Եվրոպայում եւ ուկրաինական ռազմաճակատում նա անպայման վերադառնալու է տարածաշրջան, նա չի գնացել, այդպիսի բան չկա, որ Ռուսաստանը հեռացել է, շատ հաճախ լսում եմ։ Ռուսաստանը չի կարող հեռանալ հարավային Կովկասից, որովհետեւ հյուսիսային Կովկասը կլինի արդեն թուրքական մեծ վտանգի տակ։ Եվ դրա համար Պուտինը ամեն ինչ անելու է այստեղ գոնե այս իրավիճակը պահելու նպատակով։ Այդ հարցում երկու լիդերներ կան՝ Վլադիմիր Պուտին եւ Էրդողան։
եւ որոնք չեն կարողանում ընդհանուր հայտարարի գալ տարածաշրջանի բաշխման հարցում։ Դա ինչ ենթատեքստ է պարունակում իր մեջ։ Գիտեք, իրենք 20 թվականին ընդհանուր հայտարարի եկան։ Ես չգիտեմ 26-ին կամ 27-ին կգան թե ոչ։ Համենայն դեպս Սիրիայում ընդհանուր հայտարարի եկան, Լիբիայում եկան, իհարկե պատերազմեցին, բայց վերջում կիսեցին, եթե ուշադիր ենք։ Հարցը այսպես է, իրենք այդ 3+3 հարթակը ինչի մեջ բերեցի, իրենց համար կարմիր գիծ է ԱՄՆ եւ Եվրոպայի ներկայությունը։ Իրենք իրար հետ այո ունեն խնդիրներ, ես չեմ ասում իրենք դաշնակից են, բայց երբ կա արևմուտքի վտանգը, իրենք երեքով միշտ ինչ են ասում, Վրաստանին, Հայաստանին հանենք։ Մենք Իրանն էլ տարածաշրջանում մենք մեր մեջ կանենք կներեք տարածաշրջանը, իրենց բոլոր հայտարարությունները ուղղված են արևմուտքի եւ ԱՄՆ-ի ներկայության դեմ։ Այսինքն ինչքան էլ չկարողանան կիսել, եթե կա արևմուտքի ներկայության վտանգը, իրենք միասնական են լինելու։ Տիկին Դալյակյան, հիմա Հայաստանը ինչպիսի քաղաքական, դիվանագիտական, դաշնակցային ուղղությամբ է վարում Հայաստանի ղեկը։ Դեպի Կրեմլ, Վաշինգտոն, թե Լոնդոն։ Այսպես հրապարակային որ նայենք, թվում է ընդդեմ Կրեմլի է։ Ավելի շատ դեպի Վաշինգտոն, բայց ես նշել եմ Նիկոլ Փաշինյանի քայլեր չի անում, որը կարմիր գիծ է Վլադիմիր Պուտինի համար, այո, իր կուսակցության որոշ անդամներ քննադատում են Կրեմլին, բայց դա իր շուրթերից չի լինում։ Նա այսպես ոչ ուղիղ KGB-ից է խոսում եւ այլն, բայց ես Ռուսաստան բառը այդտեղ չեմ տեսնում։ Բոլորը գիտեն, որ դա Ռուսաստանն է, բայց նա չի ասում Ռուսաստան, Վլադիմիր Պուտին, նա չի սրում հարաբերությունները, գուցե իր սրտում շատ է ցանկանում դեպի արևմուտք գնալ, բայց դեռ այդպիսի քայլ չի արել, երբ որ լինի անդամության հայտ Եվրամիություն, մենք կսկսենք դրա մասին խոսել, ասում են հաջորդ տարի, տեսնենք։ Նա էլ տեսնում է, որ Ալիևը դեռ իր նավը չի կողմնորոշվել, որ նավն է, որտեղ պիտի լինի, Փաշինյանն էլ եւ Պուտինի հետ է խոսում, եւ Տրամպի դեպ դա ճիշտ է, մենք Հայաստանն աշխարհակաղակական դիրքը չունի, որ Պուտինին ասել, այստեղ չզանգես, ես միայն Տրամպի հետ եմ շփվելու, այսինքն եթե այստեղ ռուսական լայն ներկայություն կա, դեռ բազան այստեղ է, էներգետիկ ամբողջ ենթակառուցվածքը երկաթուղին իրենցն է, այդպես կանգնել ասել վերջ հեռացեք, դա ճիշտ չի, բայց որ ամեն ինչ պիտի անել, որ դա արագ տեղի ունենա շնորհիվ արևմտյան գործընկերների, դա։ Հիմա Հայաստանը ինչպես կարող է ընդլայնի իր գործընկերային հարաբերությունների ցանցը եւ գտնի հնարավորինս մոտ եւ շատ դաշնակիցներ, որոնք այսպես ասած ինչ որ ձևով կպայքարեն պանթուրանիզմի դեմ։ Գիտեք, պանթուրքիզմի գաղափարը ստեղծվել է ցարական Ռուսաստանում, դա փաստերով է, այնպես որ այդ գաղափարներով վախեցնել Հայաստանին, պետք է իմանանք, թե որտեղից է դա եկել։ Դա մի առանձին հաղորդում է։ Ինչ վերաբերում է Հայաստանը ինչ պիտի անի, ռեալ պոլիտիկը այլ է, պոպուլիստական հայտարարությունները այլ։ Ես նոր նշեցի, մենք պիտի բոլոր երկրների հետ էլ աշխատենք։ Անկախ դրա մեզ թշնամի են, ինչ քայլ են արել, կա պահ, որ քո շահերը համընկնում են ձեր ասած Լոնդոնի հետ։ Ժամանակին Լոնդոնը ինչպես իրեն դրսևորել, դնում ենք մի կողմ։ Պետք է հիշել պատմությունը, բայց չի կարելի դա դրոշակ վերցնել ու ասել վերջ։ Ռուսաստանը ինչ է արել, բայց ինչ հարցում կարող է մեզ օգտակար լինել։ Պիտի հասկանալ, եկեք մի հատ էլ այս կոնտեքստով նայենք, որ Ռուսաստանի ձեռնտու չի, որ Հայաստանը լրիվ ոչնչանա։ Ռուսաստանի ձեռնտու որ Հայաստանը լինի թույլ։ Բայց Ռուսաստանին պետք չի, որ այստեղ մի հատ Թուրքիա լինի եւ թուրքական աշխարհ։ Այսինքն մենք պիտի հասկանանք մեր շահերից ելնելով, մենք ինչ կարող ենք ստանալ Ռուսաստանից, այսպես պարզ եմ ուզում ասել, Հնդկաստանից, ԱՄՆ-ից, Եվրոպայից, այն որ մեր արժեք համակարգը արևմուտքն է, դա միանշանակ, բայց բոլորի հետ պիտի խոսել, եթե զգում ես, որ ոչինչ չես կարող ստանալ, դա այլ հարց է, բայց այս աշխարհում բազմաբևեռ միայն ասել ես միայն իրանց հետ եմ շփվում, էլ իմ հետ գործ չունեք, Հայաստանի համար սա վտանգավոր է, երբ մենք կունենանք այդ հզորությունը տնտեսական եւ բանակը, որ կարող ենք այդպիսի հայտարարություն անել, ես առաջինը ողջունեմ։ Հիմա Հայաստանը ինչի մեջ է։ Հայաստանը այն կոլապսի մեջ է, որում գտնվում է ողջ աշխարհի անվտանգային համակարգը։ Եկեք նայենք, որ աշխարհի բոլոր կետերում այսօր անհասկանալի իրավիճակ է, չես հասկանում, որտեղ կարող է հաջորդ բռնկումը տեղի ունենալ։ Այս խարխուլ վիճակում Հայաստանը առաջինը պիտի իր ներքին աշխատանքը կատարի, տնտեսություն, բանակ հզորացնելը, եւ երկրորդը գտնի դաշնակիցներ, ինչի մասին ես խոսեցի, թե որ հարցում ով կարող է մեր շահերը ում հետ են համընկնում, չէ՞, ասում են չկան հավերժ դաշնակիցներ, կան շահեր։ Եվ միայն Հայաստանին չի վերաբերում այս անկայուն իրավիճակը, քարտեզի վրա կրկնում եմ Նիգերիայից մինչև Հյուսիսային Կորեա չկա տարածաշրջան եւ Լատինական Ամերիկա, որ ասենք, որ այդտեղ խաղաղություն է։
Նույնիսկ Թրամփն է որոշել, որ միջուկային զենք փորձարկի, ասում է մենք այնքան ունենք միջուկային զենք, որ երկրագունդը 150 անգամ կարող ենք պայթեցնել։ Դե տեսնում եք Կանադան, որ խաղաղասեր երկիր կամ Եվրոպայի որևէ երկիր չէր պատրաստվում զինվել, այսօր Գերմանիան աննախադեպ զինվում է եւ զենքեր է արտադրում։ Այսինքն եւ այդ ֆոնին Հայաստանում ասել, որ մեզ բանակ պետք չի, ծախսերը կրճատենք, մեզ զենք պետք չի, մենք գնում ենք խաղաղության, դա սխալ է։ Տեսնում եմ արդեն փոփոխվում է այդ խոսակցությունները, բայց սկզբում այդ հայտարարությունները, որ խաղաղություն է եկել վերջել ինչ բանակ, դա այս աշխարհակաղակական իրավիճակում շատ սխալ եմ համարում։ Այս ֆոնի վրա կարծես թե ձեռնտու է Ալիևին իր սև գործը եւ նկարտումները իրականացնելու համար։ Մենք ինչով ենք ապահովագրված այսօր։ Ասում եք, որ Թրամփը ժամանակ չունի, զբաղված է, Լոնդոնը իր ձևով, Գերմանիան իր ձևով, Ռուսաստանը խրված է պատերազմի մեջ, Մակրոնը իր ներքին հաշիվների եւ ինքնահաշտության մեջ է։ Հիմա ես հայ զինվորի գովասանքով չզբաղվեմ, բայց մենք գիտենք, որ միայն Ադրբեջանին մենք շատ արագ կհաղթենք։ Նույնիսկ հին եւ վատ զենքերով 44 օրյա պատերազմը դրա ապացույց է։ Խոսքը Ռուսաստանի, Թուրքիայի, Պակիստանի եւ Իսրայելի մասին չի։ Էլ չասած, որ էլի ստիպեցին, որ նոյեմբերի 9-ը ստորագրի Փաշինյանը առանց փամփուշտի տարածքներ տալով։ Այսինքն ես չեմ Ալիևն էլ գիտի, որ ինքը միայնակ կարող է լուրջ խնդիրներ ունենալ։ Ալիևը պիտի ունենա լուրջ աջակիցներ։ Սա մեկ Հայաստանի խնդիրն է, դուք ասեք, մենք ինչ պիտի անենք, ինչքան էլ Տրամփը զբաղված լինի, իր աշխատակազմի հետ աշխատել, այդտեղ պետք արտուղարն է կարևոր Ռուբիոն, կամ Եվրոպայի հետ աշխատել, Մակրոնը զբաղված լինի Արգուս նախարարության։ Եվ երկրորդը զենքեր արտադրել, զենքեր ձեռք բերել, ոչ միայն Հնդկաստանից, մեզ արևմտյան տեխնոլոգիաներն են մեզ համար կարևոր, գուցե ՀԱՊԿ անդամակցությունը այդտեղ խնդիր լինի, ես չգիտեմ, ՆԱՏՕ-ի անդամ երկրները բացի Ֆրանսիայից մեզ հարձակվողական, իդեպ պաշտպանողական է զենք կտա, թե ոչ։ Երրորդը բանակը վերափոխել, ապրիլյան քարորիայի հանձնաժողովը, ներողություն 44 օրյա պատերազմի հանձնաժողովը ոչինչ չբացահայտեց։ Մենք այդպես էլ չիմացանք բանակում լրտես կա թե չկա։ Դավաճաններ կային թե չկային։ Շատ կարևոր խնդիր է, բայց այդպես պիտի ապահովագրենք։ Հետո պրոֆեսիոնալ բանակ պիտի ստեղծի, ոչ թե 18 տարեկանները սահմանը պահեն, ավելի լավ է փոքրաթիվ լինի բանակը, բայց պրոֆեսիոնալ, քան լինի, ասենք 3 միլիոնանոց բանակ, բայց չկարողանան պայքարել։ Հետո այդ նոր զենքերին պիտի կարողանան տիրապետել, դա 1-2 տարի չի տևում։ Ուկրաինան 1 տարի սովորեց մինչև F-16-ների վրա կարողանա ուրեմն պայքարել Ռուսաստանի դեմ եւ ամենակարևորը երկրում այս պարակտումը ավարտել, որովհետեւ եթե հասարակությունը պարակտված է, ես ներողություն եմ խնդրում, բայց անընդհատ պիտի կրկնեմ այդ նախադասությունը, մենք չենք կարող պայքարել, մենք շատ անելիք ունենք։ Ինչ վիճակում է այսօր իշխանություն եկեղեցի հարաբերությունները։ Եկեք երկու ասպեկտի բաժանենք։ Ես չեմ ընդունում եւ դա օրենքին դեմ է մարդու անձնական կյանքի վերաբերյալ հրապարակումներ անելը, գաղտնիությունը խախտելը, անօրինական ինչ որ առանց դատարանի որոշման ձայնագրություններ անելը։ Սա մեկ։ Մյուս կողմից հիմա կասեն, բայց իր արարքը ճիշտ է, որովհետեւ ես որքանով տեսնում եմ Արշակ Սրբազանը չի հերքել տեսանյութը։ Նա ասում է իմ գաղտնիությունն է խախտվել անձնական կյանքի, բայց զրպարտություն չկա այդտեղ դիմումի մեջ։ Եթե դա ճիշտ է, սա ունի բարոյական կողմ հարցի։ Իրավական առումով ինչ ուզի կանի, չհաշված եկեղեցու օրենքները, Սահմանադրության եւ մեր աշխարհիկ օրենքների մասն եմ խոսում։ Այսինքն դիլեմա է այստեղ։ Մի կողմն ասում է, նա պիղծ է, այսպիսի քայլեր արել, նա չի կարող լինել հոգեվորական, մյուս կողմն ասում է, դու ինչ իրավունք ունես իմ անձնական կյանքը հրապարակես։ Հիմա իրավաբանը եւ քաղաքագետը այստեղ չի կարող միանշանակ տեսակետ ունենալ։ Իմ վստահությամբ այսպիսի տեսանյութեր չպիտի հրապարակվեն, որովհետեւ դա արդեն եկեղեցու ինստիտուտի հանդեպ մեծ անվստահություն է սերմանում։ Ես շփվում եմ մարդկանց հետ, տեսնում եմ նրանց հիասթափությունը եկեղեցուց, առանձին մարդկանցից չէ։ Ամեն դեպքում բոլորս տեղյակ ենք, թե ինչ է կատարվում եկեղեցում, թե լավ թե վատ առումներով, ինչ է կատարվում իշխանության ներսում, թե վատ թե լավ առումներով։ Հարցս հետևյալն է. այսօր օրակարգային հարցեր, նման հարցերի վերհանումը, եկեղեցին, այսպես ասած, մաքրազարդելը կամ հակառակը։ Այս process-ը սկսել է եկեղեցուց, եկեք ճիշտ է խոսենք։ Եկեղեցին սկսել է քաղաքականությամբ զբաղվել։ Եկեղեցին ակնհայտ հակաիշխանական է իրեն դրսևորում, դա նորմալ է, բայց երբ դու մեկնաբանում են, որ խոսքը հայրենիքի մասին է եւ եկեղեցին միշտ եղել է հայրենիքի կողքին։ Հիմա հայրենիքը նախկին իշխանությունները չեն։
Ես էլ ասում եմ, որ պետք է քննադատել իշխանություններին, իդեպ շատ հաճախ ինձ էլ ասում են դուք էլ հակաիշխանական եք, միտեղ իշխանամետ եմ, միտեղ հակաիշխանական։ Հիմա որոնն եք դուք, իշխանական եք։ Ես դեռ չեմ կողմնորոշվել, որովհետև այնքան բան են ասում, դեռ չեմ այսպես կշռելատել։ Ամենատիպս Հայաստանում, եթե դու չես վիրավորում եւ ճիշտը ասում ես, ճիշտ է, սխալը սխալ, դու պիտի ինչ որ մետ լինես, չես կարող, կամ արևմտամետ լինես, չես կարող ուղղակի քո կարծիք ունենալ։ Հիմա բարդ գործ է այստեղ քաղաքագետ լինելը։ Եկեղեցին, քանի որ չի քննադատում նախկին իշխանությունների քայլերը, նախկինում թեկուզ կամ հիմա կամ Ռուսաստանը, ինձ մոտ եւ շատ մարդկանց մոտ օբյեկտիվ չի ընկալվում եկեղեցու դիրքորոշումը։ Դուք ասեք հայրենիքի կողմն են, ով ասել, որ Ռոբերտ Քոչյանը հայրենիքն է, կամ Սամվել Կարապետյանը։ Քննադատեք, բայց բոլորին եւ օբյեկտիվ։ Իսկ եթե կողմնակալ է, դա արդեն չի ընկալվում, ասում են նախկին իշխանությունը եւ Ռուսաստանի հետ է, KGB-ի հետ կապ ունեն։ Մարդկանց մոտ այդպիսի տեսակետներ կան, չէ՞, Փաշինյանն էլ դա ասում է։ Այսինքն, սա քաղաքական պայքար է, սա եկեղեցու մասին չէ, զուգահեռաբար անունը այսպես է, որ մենք մաքրում ենք եկեղեցին։ Պետք է մաքրել թե ոչ, ամեն մարդ թող իր մեջ մտածի։ Ես կարծում եմ, որ այդ խնդիրները պետք է վերհանել, բայց եթե դա օրենքի սահմաններում է, որովհետեւ գիտես Արեգ ջան, ես օրինակ երբեք այնպեսի բան չեմ ասում, որ հետո դիմացինը դա կարողանա իմ դեմ օգտագործել ինչ առումով։ Այսինքն, եթե այսպեսի տեսանկարանում եք անում, վաղը մյուս օր իշխանության մասին է կարողա, չէ՞, այդպեսի մի բան լինի, մենք ինչա ողջ ունենք։ Չի կարելի այդպեսի բան անել։ Օրենքը խախտել են, ասում եք մանկապիղծ են, բացահայտեք, տարեք դատեք, աշխարհիկ օրենքներով նրանք Հայաստանի քաղաքացի են։ Բայց այս կեղտոտ կոմպրոմատները, վիդեոները տարածելը, ես չեմ ուզենա, որ հակառակ կողմի հանդեպ էլ այդպեսի բան լինի եւ հետո մեզ ասեն չի կարելի։ Պետք է միշտ լինել օբյեկտիվ։ Սիրելի Լիլիթ, դուք հայոց պատմությանը լավ տիրապետում եք, հայոց պետականությունների տարբեր փուլերին լավ տիրապետում եք, հայի սկզբնավորմանը լավ տիրապետում եք։ Այսօր հայը իր կերպարի մեջ միթե աղավաղվել է, ինչու չի կարողանում իր ուրույն տեղը գտնել այս իր հողի սրբավայրի վրա եւ ինչու է հարևան թշնամիները նման վիճակի մեջ գցել, սա ինչ է, նախախնամություն է։ Գիտեք, իդեպ եկեղեցու հարցը այդտեղ շատ կարևոր է, որովհետև շատերը պատմության մեջ նշում են, որ եկեղեցին միշտ չի, որ պետականամետ քաղաքականություն է վարել, էլի ինչ-որ դավադրությունների մեջ է եղել թագավորների դեմ։ Հիմա չխոսենք պատմական էքսկուրս չանենք։ Ես կարծում եմ, իհարկե սա գլոբալ հարց է։ Մեր խնդիրը ներսի դավաճան բառը չեմ ուզում ասել, ներսի այնպիսի գործիչներից է գալիս, որոնք պետականամետ չեն, բայց բարձր պաշտոններ են զբաղեցնում։ Այսօր է կան այդ դավաճանները։ Դավաճան չէ, բայց այսպես ասեմ։ Տեսեք, եթե պետականամետ չեն, միանգամից Դե հիմա մենք կարող ենք ասել, եթե դուք ասում եք, որ Հայաստանը պետք է միութենական պետության անդամ դա, դուք պետականամետ չեք դառնա։ Կարող ենք, չէ՞։ Որտեվ դա անկախության դեմ է։ Այսինքն հասկանում եք, կարծեմ Գարեգին ներողությունը Լեոնիդ Ազգալցյանի նախադասությունն էր, որ Հայաստանի խնդիրը այն է, որ վերնախավը շատ տկարամիտ է միշտ եւ պատրաստ է օտարին ծառայել։ Այսպես բառացի չեմ ասի, բայց շատ հետաքրքիր նախադասություն էր։ Այսինքն մեր ժողովուրդը ինքը զարգացած է, կայացած է, ամեն պայմանը ունի լավ ապրելու համար, բայց մշտապես մենք եղել ենք այսպես կայսրությունների ձեռքին մանրադրամ։ Վերջին դեպքերն էլ իշխանությունն ասում է, որ ժողովրդի ընտրությունն է։ Վերնախավը ժողովուրդը ձևավորեց այսօրվա։ Գիտեք, ժողովրդի ընտրությունը կարող է սխալ լինել։ Օրինակ ես ասեմ, Լևոն Տեր-Պետրոսյանին ընտրեց, չէ՞ ժողովուրդը, հետո ասում էր հեռացիր մի քանի տարուց։ Կարեն Դեմիրճյանին ասում էին հեռացիր, հետո գոռում էին Դեմիրճյան։ Ժողովրդի սերը միանշանակ չի, ժողովուրդը երբեմն սխալվում է։ Ես կոնկրետ այս դեպքի մասին չեմ խոսում, մենք կարող ենք խոսել 18 թվականից, դա առանձին հաղորդում է, մի քանի րոպեի ընթացքում չեմ կարող ասել, բայց ժողովրդի այս ընտրությունը կապված էր նախկին իշխանությունների ոչ հեղինակություն, ցածր հեղինակություն ունենալու հետ։ Ես մի անգամ նշեցի, սա ոչ թե Նիկոլ Փաշինյանի հաղթանակն էր, սա մերժումն էր նախկին իշխանությունների։ Նիկոլ Փաշինյանը նոր չէր եկել քաղաքական դաշտ, նա վաղուց էր դաշտում եւ այնպես չի, որ լուրջ աջակցություն ուներ, նա չէր կարող ընտրվել պատգամավոր, հիշում եք, մի քանի անգամ առաջադրվեց։ Այսինքն խնդիրը ոչ թե Փաշինյանն էր, այլ խնդիրը նախկին իշխանությունների նկատմամբ բացասական վերաբերմունքն էր։ Սա է հարցը։ Որպես հայուհի, որպես Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացի, ձեզ առաջին հերթին ինչն է այսօր հունից հանում։
Ինձ հունից հանում է էլի սև սպիտակի մեջ մարդկանց տեղավորելու փորձը։ Միայն ինձ չէ, ես այդպես շատ լոյալ եմ վերաբերում, այլ կարծիքի համար թիրախավորելը, մի բառ չասեն, դու Քոչարյանամետ ես, Փաշինյանամետ ես, Տրամպամետ ես, Ռուսամետ ես, մենք դուրս գանք էլի։ Դուք դեռ չեք կողմնորոշվել։ Ես դեռ չեմ կողմնորոշվել, քանի որ տարբեր կենտրոններից են ֆինանսավորվում, ինչպես վերջերս իմացա, իրենց կողմնորոշվում կասեմ, բայց ես դրա համար ես լոյալ եմ վերաբերում, բայց ընդհանրապես մարդկանց թիրախավորել, նույնիսկ ընտանիքներին։ Ես տեսնում եմ, որ նույնիսկ փողոցում մարդիկ կարող են իրար հետևից ինչ-որ բաներ բղավել, դավաճան, չի կարելի 3 միլիոնանոց բնակչություն ունեցող երկրում, եթե մենք այդպես իրար բաժանենք մեդերի, դրա համար էլ Ադրբեջանը այսպես կուրախանա եւ կհզորանա։ Սա մեր թշնամիների համար է։ Ինչ եք կարծում, հնարավոր է, որ Աստված հայերին տվել է մի բան, որը մյուս ժողովուրդներին, այսպես ասած, արգելել է։ Դրական առումով եկեք էլի չասենք հայ ենք գովաբանում ենք մեզ մեր գիտությունը մենք մշտապես առաջատար ենք եղել այդ առումով կներեք շովինիզմ չլինի հայկական բայց ես չեմ լսել ադրբեջանցի գիտնականների սա ծիծաղելի է շատ ինչ որ երաժիշտների ադրբեջանցի գիտնական զինվորականների պատմաբանների մի հատ ոլորտ ասեք իրանցից նորից եմ կրկնում սա վիրավորանք չլինի ամեն ազգ իր գործունեությամբ է զբաղված այդ որ մեզ Էրդողանը որ անվանում ես չեմ ուզում հակառակ տեսանկյունից խոսել կա ազգ որը ստեղծում է կա ազգ որը գալիս սրիթրի է ենթարկում եւ այդպես է կայանում այսինքն հայ ժողովրդին տվել է բնատուր ուղեղ միտք տվել է աշխարհագրական դիրք որը դրախտ է բայց հարևանների առումով բախները չի բերել բայց կարևոր ճանապարհներ են այստեղով անցնում դա ինչով է պայմանավորված որ հային ստեղծելիս հային բնակավայր է տվել այնտեղ որտեղ Քոչվորներով են շրջապատված։ Դուք այնպեսի ոլորտ եք հիմա ներխուժում, որը իհարկե ես դրա մասնագետը չեմ, ես չեմ խոսի։ Երևի Գարեգին երկրորդը ավելի կիմանա, նա աստվածաբան է, չէ, իր մասնագիտությամբ։ Ես այսպես եմ մտածում։ Խոսքովհապարի մասին։ Այո, կաթողիկոսի մասին է։ Ես այսպես եմ մտածում, դե գիտեք, այդպես օրինակ հիմա Ուկրաինան էլ կասի, ես ինչ վատ տեղ եմ ես առաջացել կամ Վենեսուելան։ Այո, շրջապատը այդքան էլ դրական չի, բայց Չէ, երբևէ ձեզ հարց չեք տվել, դուք հայ եք, երբ գիտակցել եք, որ հայ եք, հասկացել եք հայը ով է, ինչով է պայմանավորված հայի էությունը, հայի առաքելությունը, ինքնությունը, դուք դրանով ինչ եք հասկացել։ Հայ լինելը ձեզ համար ինչ է, ձեզ ձևավորել է որպես մարդ, աղջիկ, հետո կին Տեսեք, ես Իսրայելի օրինակը սիրում եմ այսպես բերել։ Շրջապատված է թշնամիներով, բայց դա կայացած պետություն է, դա հզոր պետություն է, Ամերիկային դնենք մի կողմ, Ամերիկան չի բերել ասել զենք արտադրեք։ Իրենք կարողացել են ստեղծել պետություն եւ հզորանալ։ Մենք չենք կարող Աստծո վրա ինչ-որ պատասխանատվություն ունենալ, այն դեպքում, երբ մենք ոչինչ չենք արել, որպեսզի կայանանք։ Մենք պետություն չենք ունեցել։ Անունը Հայաստանի Հանրապետություն է, բայց չի եղել պետություն։ Հիմա էլ անկախ պետություն չի։ Քանի դեռ չի հաստատվել օրենք եւ չեն ասել Պուտինը չի թողնում, այդ ինչ նշանակում Պուտինը չի թողնում։ Ուրեմն դուք պետություն չեք, անկախ չեք։ Այսինքն եթե մենք մեր քայլերը անեինք, բայց էլի վատ լիներ իրավիճակը, ես ինչ որ վերին ուժերին կմեղադեի, բայց եթե քեզ հնարավորություն է տրվում, քեզ անընդհատ ձեռք է մեկնվում, դու նորից գիտեք աշխարհում բազմաթիվ ժողովուրդներ կան, որոնք պետականություն չունեն։ Եկեք այդ տեսանկյունից էլ նայենք։ Մենք այսքան ճշնամիներ ունենալով կարողացել ենք ստեղծել եւ ունենալ, բայց անընդհատ մեր ձեռքով քանդում ենք, օտարին ծառայելով գողանալով, թալանելով, հիմա մենք Աստծուն ինչու ենք մեղադրում։ Մեր առաքելությունը լինել զարգացած, պահել քրիստոնեության արժեքները այս տարածաշրջանում, որը լի է մահմեդականներով, միևնույն ժամանակ բոլորի հետ ունենալ լավ հարաբերություն է, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է բացենք մեր դարպասները եւ ասենք եկեք ինչ ուզում եք այստեղ արեք։ Աստված մեզ հետ է։ Աստված նրա հետ է, ով իր գինը եւ իր առաքելությունը գիտակցում է, այսպես եմ մտածում։ Մենք գիտակցում ենք հայերս։ Ոչ, ցավոք ես տեսնում եմ, որ մեր հետևաբար Աստված մեզ հետ չի։ Ես տեսնում եմ, որ մեր ժողովուրդը դեռ իրեն ցածր է շատ գնահատում, այսինքն ոչ թե մեծամտության մասն է խոսքը, շատ հաճախ ասում են մենք որ այստեղ ենք, դուք ծառի վրա եք, դրա մասին չեմ խոսում։ Չեն գնահատում այն շնորհը, որ ունեն եւ այն հնարավորությունները, որ կարող են օգտագործել եւ չեմ ուզում իհարկե այդպիսի ոլորտների մեջ մտնել, բայց մի օր համբերության բաժակը կարող է լցվել, եթե մենք այսպես շարունակենք
վերին ուժերի, այսպես ասեմ, եւ մեր առաքելությունը չկարողանանք կատարել այն, ինչ մեզնից հասնում է, կրկնում եմ, դա շատ ուրիշ ոլորտ է, իհարկե ես հավատում եմ դրան, բայց նախախնամությանն էլ եմ հավատում։ Ես ձեզ երբեք նման զգացմունքային պատասխաններ հնչեցնելիս չէի պատկերացնում։ Դուք էլ մի քիչ փոքրինչ համաձայն եք, որ լարվեցիք։ Լարվեցի, որովհետև դժվար է քաղաքագիտորեն խոսել մի բանի մասին, որը շոշափելի չէ, բայց դուք հավատում եք Աստծուն։ Միանշանակ եւ գիտնականներից շատերն են միտեղ, շատ հայտնի Էյնշտեյնից սկսած, որը հրեա է, բայց Քրիստոսի մասին խոսել է, հավատում են եւ դրա մասին կան լուրջ փաստեր, դա կարելի է մի հատ այլ հաղորդման ժամանակ խոսել։ Մեծ սիրով, շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիք։ Ամենայն բարիք ձեզ։ Ձեզ էլ անխափան եթեր։ Այսպիսին էր այսօրվա տեսլականը, զրուցակիցս քաղաքագետ Լիլիթ Դալաքյան։ Շնորհակալ եմ ուշադրության համար, բաժանորդագրվեք մեր ալիքին, հաղթանակ եւ խաղաղություն հայոց աշխարհին։